Մեծ գոնախագահ, հարգելի գործընկերներ, էմոցիաների և վարքագիծը վերանայելու մասին։ Ուրեմն ես կարծում եմ, որ այս դահլիճում չկան կամ շատ քիչ կան մարդիկ, ովքեր չեն ճանաչում ինձ ու չգիտեմ, որ ես եկել եմ շոու բիզնեսից այստեղ, 20 տարի աշխատել եմ շոու բիզնեսում, ի վիճակի եմ հրաշալի գնահատել շոուն լավ է արված թե վատ, ինչ թերություններ ունի, ազդեցիկ է և քանի օր է նստած մտածում եմ շոուի նպատակների մասին։ Ինչ վերաբերում է նստաշրջանի առաջին օրվան մեր թեժ մթնոլորտին, դա շոու չէր, ինքնաբուխ, այսպես բռնկված ինչ-որ միջադեպ էր, որը սահուն անցում կատարեց շատ լուրջ, բավականին բարձր մակարդակով շոուի։ Ինչ է այստեղ կատարվում, ես այստեղ տեսնում եմ նպատակներ, ու վստահ եմ ոչ միայն ես, այլ ժողովուրդը ևս տեսնում է նպատակներ։ Այսօր առավոտվա մեզ ինչ-որ բաների համար հող է նախապատրաստվում։ Այնտեղից ելույթ է լինում ազգային ժողովի նախագահին, մեղադրում են ոչ կորեկտության, ոչ կոմպետենտության, ազգային ժողովը կառավարել չկարողանալու մեջ, ինչու, սրա նպատակն եմ ուզում հասկանալ, այս ինչ է կաթիլ կաթեցվում։ Անցնենք հաջորդ քայլին, ազգային ժողովը լուծարելու մասին են այսօր խոսում կամ ակնարկում էլի ընդդիմությունից։ Այդպիսի մեկ պատակներ նաև ունի Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, որը բացահայտ անընդհատ խոսում է այդ մասին։ Ինչ է սա նշանակում, թույլ է տալիս արդյոք ինձ մտածելու որոշակի համաձայնության և դավադրության մասին։ Ունեմ իրավունք այդպես մտածելու, հուսով եմ, որ կհերքեք։ Պարոն Գյորգիսյանը կրեդիտների մասին է խոսում։ Պարոն Գյորգիսյան, դուք վստահ եք, որ եթե մենք այս կազմով և այս տոկոսների ձայնով ընտրված չլինեինք, ընդդիմությունը այսպիսի մեծ ներկայացուցչական կազմով ներկայացված կլիներ ազգային ժողովում։ Կներեք, ես վստահ չեմ, եթե ինչ-որ մեկը կրեդիտից այստեղ խոսելու իրավունք ունի, ապա դա մենք ենք։ Ես մի փոքր ժամանակ եմ խնդրում, ներողություն ավարտում եմ։ Վիրավորելու և մթնոլորտի մասին անընդհատ ակնարկում եք, որ մթնոլորտ է ստեղծվել, ժողովուրդ ով ստեղծեց այդ մթնոլորտը, ձայնագրությունները բացեք և նայեք, որևից եմ դեպքում մթնոլորտը մենք չենք սկսել, պճացնել։ Այսինքն եղել է ինչ-որ մի բան, դուք ուզում եք մեզ վիրավորեք, մենք չպատասխանենք, ուզում եք մեզ դասցիրակեք, մենք չպատասխանենք, ինչու, որովհետև սադրում եք, իմ կարծիքով այո, սադրում եք, որ ինչ լինի, ձայն չհանեմ, գնաք էստեղ ենտեղ ներեղություն, վերջացրեցի, էստեղ ենտեղ ասեք տեսակ ինչ արեցինք, այդպես, եթե հանկարծ ձայն հանենք, իսկ մենք կարող ենք շատ բարձր ձայն հանել, մենք օգտագործում ենք մեր հնարավորությունների չնչին տոկոսը, ձայն էլ հանենք ներսից, դեսից բոլորին կգնաք կբողոքեք, որ ընդդիմության իրավունքները սահմանափակվում են։ Մենք ունեցել ենք լավ նստաշրջաններ, որտեղ օրենքներ ենք քննարկել, կոչ եմ անում վերադառնալ այդ կառուցողական մթնոլորտին, շնորհակալություն կներեք։